Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք Երևանի քաղաքապետարանի հերթական կարգավարական խորհրդակցությունը եւ սկսենք հիդրոմետ ծառայությունից, խնդրեմ։ Երևան քաղաքում մայիսի 15-ից ցերեկը մայիսի 16-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայիսի 18-ից 20-ը երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 13-ից 15 մետր վարկյան արագությամբ։ Առավելագույն ջերմաստիճանը շաբաթվա ընթացքում կգրանցվի մայիսի 18-ի եւ 19-ի ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն, իսկ նվազագույն ջերմաստիճանը կգրանցվի մայիսի 16-ի գիշերը 7-ից 9 աստիճան։ Շնորհակալություն, փրկարարական ծառայություն։ Պարոն փոխքաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 342 դեպք, որից արտակարգ իրավիճակների մասով 78 դեպք, կենցաղային բնույթի 231 դեպք, ինքնակամ շինության 1 ահազանգ եւ կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 32, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, Վեոլա ջուր։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 559 վթար, որից 206-ը ջրագծի, 353-ը գոյողագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 501 մետր քառակուսի ասֆալտբետոնե ծածկույթ, որից 184 մետր քառակուսին արդեն իսկ վերականգնվել է։ Իրականացվել է թվով 23 վթարային ջրազրկում 7 դիտահորերի եւ 122 հեղատար ցանցերի մաքրման աշխատանքներ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, Երևան գազ։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթվա ընթացքում 2 վթար է տեղի ունեցել Երևանի ԳԿՄ-ի սպասարկման տարածքում, 2 հասցեներում էլ վթարաբերական աշխատանքներն ավարտված են։ Շնորհակալություն, էլեկտրական ցանցեր։ Պարոն Ավինյան, անցած շաբաթվա ընթացքում ունեցել եք 70 անջատում, որից 51-ը վթարային, 19-ը պլանային։ Առանձնապես խնդիրներ չունեք նոր։ Շնորհակալություն, առաջարկում եմ ձայն տանք մեկ էլ Երևանի էլեկտրոտրանսպորտին, պարոն Բեջանյան։ Լսում եմ, պարոն Ավինյան։ Խնդրեմ, ձեր զեկույցը։ Հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 246 շարժակազմ, տեղի ունեցել 1 ճանապարհատրանսպորտային պատահար, լուրջ վթար եղել է մի հատ տրոլեյբուսի ուժային բլոկում, առաջացել է կարճ միացում, որի հետևանքով տրոլեյբուսը ընթարվել է Հենասյանը։ Այսքանը շնորհակալություն։ Նոր տրոլեյբուսների մասին էլ կխնդրեմ խոսեիք։ Նախատեսված է այսօր եւս 4-ը ժամանեն Երևան։ Այսինքն արդեն իսկ 8-ը կլինեն Երևանում, ինչեւ ամսվա վերջ ենթադրում եմ նախատեսված է 15-ը, որ կլինեն։ Այո։ Տրանսպորտային նոր գծերի մասին էլեկտրատրանսպորտի քննարկում ունեցել եք պարոն Հարությունյանի հետ։ Պարոն Հարությունյան։ Պարոն Ավինյան, ներկայումս պլանավորում ենք իրականացնել մաքսազերծման աշխատանքները, այդ ընթացքին զուգահեռ կկատարվի ուսումնասիրություն, որ գծերում է հստակ շահագործվելու նշված 15 նոր տրոլեյբուսները եւ դրա մասին հաջորդ գործակարգավարականին կզեկուցենք ձեզ հստակ։ Շնորհակալություն, բայց կարծում եմ նաև պետք է խոսենք, թե ինչի բացատրենք նաև ինչի մասին է խոսքը, նոր տրոլեյբուսները, որոնք որ ներմուծվել են, տալիս են մեզ հնարավորություն ընդհանուր ցանցից անջատված քշել եւս 60 հավելյալ կիլոմետր, նույն էլեկտրոավտոբուսների տրամաբանության ներքո եւ դա նշանակում է, որ մեր տրոլեյբուսների ցանցը մի փոքր ընդլայնվելու է իր ուղին փոփոխվելու է որոշ չափով եւ հուսով եմ հաջորդ շաբաթ պարոն Հարությունյան արդեն իսկ կզեկուցեք։ Այո։ Շնորհակալ եմ։ Այսքանը հարգելի գործընկերներ, մի քանի հանձնարարականներ, որ առաջարկում եմ ֆիքսել եւ համապատասխանաբար պատասխանատուներին նույնպես։ Առաջին հերթին դեռևս 2019 թվականին ձևավորված ժողովրդագրական իրավիճակի բարելավման խորհուրդը ուներ որոշումներ, որոնցով որ առաջարկում էր մանկապարտեզներում երկարօրյայի հնարավորություն ստեղծել համայնքային, եւ ես կարծում եմ Տիկին Խաչատրյան, սա լավ հնարավորություն է մեզ համար քննարկելու, կլինի հավելյալ վճարով, կլինի
չգիտեմ, այդ արդեն քննարկումների արդյունքում կհասկանանք, բայց կարծում եմ ծնողներին, ովքեր որ աշխատում են, պետք է տալ հնարավորություն երեխաներին աշխատանքային ժամերից հետո վերցնել մանկապարտեզներից եւ առաջարկում եմ այս քննարկումներն իրականացնել, մեթոդը գտնել եւ 2 ամսվա ընթացքում զեկուցել։ Երկրորդը առաջարկում եմ մասնավոր մանկապարտեզների հետ հավաքանել եւ առհասարակ մեթոդաբանության քննարկում անել, որովհետեւ կան մասնավոր մանկապարտեզներ, որոնց փորձը կարելի է ներդնել, կարծում եմ մեր համակարգում, ես հիշում եմ վերջերս մանկապարտեզներից մեկը նման նախաձեռնությամբ հանդես էր եկել, բայց մի փոքր ավելի համապարփակ է պետք նայել, որովհետև այդ մի մանկապարտեզը չի, կան այլ մանկապարտեզներ, որոնց հետ մի հատ մեկ ընդհանուր քննարկումը եւ մեթոդաբանության փոփոխության մշակումը վստահաբար մեզ չի խանգարի, որովհետև իրականում մեզ մոտ կրթության որակի հետ կապված առհասարակ ես խոսքը հիմնականում կարծում եմ մանկապարտեզների մասին չի, բայց կրթության որակի հետ կապված բազմաթիվ հարցեր ունենք եւ անկախ նրանից թե Երևանի քաղաքապետարանի կազմակերպական դերը այս ամենում ինչ է բովանդակային իմաստով, ես կարծում եմ, որ մենք մի փոքր պրոակտիվ կարող ենք լինել եւ աշխատել կրթության, գիտության, մշակույթի նախարարության մեր գործընկերների հետ, որպեսզի մեր առաջարկները որպես առաջնային օղակ, մեր առաջարկները ներկայացնենք այդ բովանդակությունը լրամշակելու հետ կապված։ Երրորդը ես առաջարկում եմ էլի կրկին 2 ամիս հետո քննարկել գործակարգավարականին։ Երրորդը Վերոնիկա մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքներն են, Տիկին Խաչատրյան, սրա մասին խոսել ենք, առաջարկում եմ ֆիքսենք որպես հանձնարարական եւ լուծումը քննարկենք 1 ամիս հետո։ Առաջարկում եմ պարոն Մաչյան Երևանի սահմանների ճշգրտում իրականացնել կադաստրի կոմիտեի գործընկերների հետ, ինչպես նաև քաղաքաշինության հողի եւ հետագայում առհասարակ բոլոր մնացած ոլորտների համար մենք սկսենք վարել, ներդնենք եւ սկսենք վարել էլեկտրոնային GIS համակարգով, ենթադրաբար նույն այսպես ասած այդ ինտեգրված կադաստրի տրամաբանությամբ նույն սոֆթից օգտվելով եւ վերջինը եւ կարծում եմ սա 2 առանձին հանձնարարական որպես ֆիքսենք սահմանների ճշգրտումը եւ մեր բոլոր ոլորտներում GIS համակարգով վարելը եւ վերջին հարցը Մաչյան առաջարկում եմ Կոնդի թաղամասի սեփականության վկայականների սահմանների ճշգրտման հարցը նույնպես կադաստրի կոմիտեի հետ քննարկել, կադաստրի կոմիտեն դեռևս, եթե չեմ սխալվում, 19 թվականին նոր չափագրություններ իրականացրել, որպիսի սահմանները ճշգրտեին եւ մենք նաեւ պայմանավորվել ենք, որ հունիսի 2-րդ կես պետք է հանդիպենք նաեւ Կոնդի թաղամասի ներկայացուցիչների հետ եւ այս հանձնարարականին ի հավելումն 2021 թվականին մենք ունեցել ենք Կոնդի թաղամասի կոնցեպտի մրցույթի առաջին փուլը, որը կայացել է, սա էլ արդեն կառավարության հետ պետք է շարունակությունը հասկանալ ինչպես է գնում, ենթադրաբար արդեն 2-րդ փուլի ժամանակը եկել է եւ այս 2 process-ները իրար հետ զուգահեռ իրականացնենք, մասնավորապես բոլորը Կոնդի թաղամասի բնակիչները, որպեսզի նրանց իրավունքները պաշտպանված լինեն։ Պետք է իրենց սեփականության իրավունքներով արձանագրվի իրականում այն ինչը որ իրենցն է եւ ոչ թե այն ինչ որ 2000-ականների սկզբին է իրենց հատկացվել։ Եվ երկրորդը արդեն իսկ խոսել նոր նախագծի մասին, որը որ ենթադրվում է որ լինելու է ցածրահարկերով, հասարակական վայրերով, բոլոր հնարավոր մշակութային ժառանգությունները պահպանելով նոր նախագիծ, որը արդեն պետք է իր, այսպես ասած, զարգացման ճանապարհը ունենա։ Այսքանը հարգելի գործընկերներ, առաջարկում եմ անցնել նախորդ հանձնարարականներին, խնդրեմ։ Առողջապահության վարչության ըսկողական համար 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։
Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակաշրջանում շտաբ բուժօգնության ծառայության կողմից արձանագրվել է 39 վթար վրաերթ։ Դուժել է 50 քաղաքացի, փառք Աստծո, մահ չունենք։ Երևանում գրանցված մահերի թիվը կազմում է 129։ Պոլիկլինիկաներում հաճախումների թվի աճ ունենք 35137 կապված վերջին սուրշնչառական վարակների թվի աճի հետ։ Երևանում ծնվել են 363 երեխա, 183 տղա, 180 աղջիկ։ Ըստ ընտանիքների կազմի, որպես առաջին երեխա 130, երկրորդ երեխա 125, երրորդ 87, չորրորդ 20 եւ ընդամենը մեկ երեխա, որպես 5-րդ ընտանիքում ծնված երեխա։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջորդ։ Շինարարության բարեկարգման վարչության ըսկողական 47 զեկուցել Աբովյան պուրակի բարեկարգման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն Ավինյան, նստարանների տեսքի փոփոխություն ենք իրականացրել եւ մնացել է նստարանների տեղադրումը։ Շնորհակալություն, պարոն Գոշ Սարգսյանին էլ նաև խնդրենք տեղեկացնի, այնտեղ մի հատ հուշարձան ունեինք վնասված էր։ Պարոն Ավինյան, վերականգնման ընթացքի մեջ է, հանդիպել ենք եւ քանդակագործի հետ եւ էսքիզի հետ, որը նախապես արդեն պատրաստել էին, նախարարության նաև ներկայացվել է եւ հավանության է արժանացել։ Ժամկետ կարող եք ասել։ Մինչև 1 ամիս, պարոն Ավինյան։ Շատ լավ, ֆիքսենք մինչև 1 ամիս։ Հաջորդը։ Շինարարության բարեկարգման վարչության ըսկողական 132 զեկուցել նոր կառուցված ճանապարհների սպասարկման աշխատանքների կազմակերպման ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, անցած շաբաթ հանդիպում ենք ունեցել Ճանշին ընկերություններին ընդհանուր Երևան քաղաքի ճանապարհների սպասարկման մեթոդաբանությունը քննարկելու համար։ Նշեմ, որ ներառված են սպասարկման մեջ ճանապարհների փոսալցման, գծանշման, նշանների, հենապատերի, Նյու Ջերսիների փոփոխության աշխատանքները ամբողջական։ Որոշակի առաջարկներ են արվել հիմնականում ճանապարհների սպասարկման ընթացքում ենթակառուցվածքների շրջանակներում կատարվող այդ կտրվածքների վրա իրենք եւս ունենան ազդեցություն, այսինքն որպես հսկողություն իրենք իրականացնեն, դա արդեն կքննարկենք, պարոն Ավինյան, հասկանանք ինչ ձևով ենք կարողանալու իրենց նման լիազորություն տալ, ըստ դրա արդեն պատրաստ ենք հայտերը եկող տարվանից ամբողջական սպասարկման հասնելու։ Այսինքն մենք պլանավորում ենք հաջորդ տարվանից ճանապարհները սպասարկման հանձնել ճանշիններին եւ չենք անելու փոսալցման աշխատանքներ այլևս, թե անելու ենք։ Պարոն Ավինյան, առանձին փոսալցման, գծանշման, նշանների տեղադրման մրցույթներ չենք անելու, դրանք լինելու են փաթեթով, ամսական կատարողականներով ու այդպես ամբողջական, ասենք 2 կամ 3 տարով ճանապարհների ամբողջ սպասարկումը ու պատասխանատուն դառնում է ճանշին ընկերությունը։ Շատ լավ։ Ֆիքսելու ենք, որ փոսը եթե փորվեց նույն օրը պետքա լցվի։ Այո, դրանք բոլորը քննարկում են ու պայմանագրի մեջ տեղ են ունենալու։ Այստեղ ամենակարևոր հատվածը, որ ճանապարհը հանձնելու ենք ճանշին ընկերությանը, նաև կոմունալ վարչության հսկողության տակ գտնվող ենթակառուցվածքների կտրվածքի մասով ունենա շին բարեկարգումը թեկոս լիազորություն, այդ աշխատանքների տեմպը, արագությունը եւ ժամկետները համակարգելու կտրվածքով։ Շատ լավ։ Այս տարվա մասով ինչ ունենք, պարոն Գրիգորյան, նախորդ անգամ քննարկեցինք, արձանագրեցինք խնդիրը, որ ունենք։ Հիմա ինչ որ բան տեղի ունեցավ նախորդ քննարկումից հետո։ Քննարկումից հետո աշխատանքներին տեմպ է տրվել, պարոն Ավինյան, բայց էլի գոհացուցիչ չէ այդ պայմանները, իրենց աշխատանքային տեմպը, ըստ ընթացակարգի գոյություն ունեցող պայմանագրի, որի մեջ ցավոք սրտի նշված չէր 1 օրում լցնելու եւ նմանատիպ այլ պայմաններ, գործող պայմանագրի կետերով փորձում ենք առաջնորդվել, հարկ եղած դեպքում ճանշին ընկերությունների հետ պայմանագրերը խզվելու են։ Եկեք պայմանավորվենք, պարոն Գրիգորյան, որ եւս մենք այնքան ենք քննարկելու, ամեն երկուշաբթի քննարկելու ենք, մինչեւ որ այս տարվանն էլ անկախ պայմանագրում ինչա գրված, վերջնական չլուծենք այս տարի էլ, հասկացանք, լավ, մյուս տարվանից այլ մեթոդաբանություն ենք դնում, բայց կրկին նորմալ չի, որ
շաբաթով, ամսով փոսը փորած է եւ որևէ բան տեղի չի ունենում։ Եթե չեն կարողանալու սպասարկել, թող հրաժարվեն այդ պայմանագրերից, որովհետեւ այլապես դա, այսպես ասած, մենք շատ վատ ենք դրան նայում, շատ վատ ենք դա այդ աշխատանքը, այդ որակի աշխատանքը շատ վատ ենք դիտարկում եւ հետեւաբար նաեւ համապատասխան վերաբերմունք ենք ունենալու իրենց նկատմամբ բոլոր հաջորդ փուլերում։ Հաջորդը Հսկողական 133 Երևան Տրանսփակ բաժնետիրական ընկերության տարածքում բարեկարգման աշխատանքներ իրականացնելու նպատակով կազմել նախահաշիվ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, պարոն Մանուկյանի հետ քննարկել ենք, այստեղ ասֆալտապատման մասին է խոսքը գնում, մոտ 8500 քառակուսի մետրի մասին։ Պարոն Մանուկյանը այս պահին ասեց, նորից նայենք, արդյոք արդյունավետ է այս պահին այստեղ մոտ 8500 քառակուսի մետր ասֆալտապատում իրականացնել։ Հավելյալ ես ձեզ կներկայացնեմ։ Շնորհակալություն, հաջորդ։ Հսկողական 21 զեկուցել Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում կայացած քննարկման ժամանակ ներկայացված Երևանի խաչմերուկներում երթևեկության կազմակերպման փոփոխությունների վերաբերյալ 16 առաջարկների կատարման ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, 16-ից 12 առաջարկներն են ծավալաթերթով եւ նախագծերով պատրաստ, մնացած 4-ը տրանսպորտի վարչությունը իրականացրել է։ Այստեղ կարևոր է նշել, որ 12-ից 2 երթևեկության կազմակերպման փոփոխությունները Երևանի սահմաններին են, M2 ճանապարհին եւ M4 ճանապարհին, միջպետական, եւ երկուսն էլ ունեն բարձր վթարային խնդիրներ ունեն եւ այդտեղ լուսացուցային կարգավորում ենք տալու։ Մասնավորապես խոսքը գնում է հյուսիս-հարավի մայրուղի դուրս գալու հատվածի մասին, ճիշտ է, որտեղ որ ինչ որ մի անտրամաբանական ենթադրում եմ են գազի կալոնկան չքանդելու համար սենց մի հատ ինչ որ լուծում ա տրվել եւ անհասկանալի է իրավիճակը առանձնարկ մի հատ առաջարկում եմ մի հատ նորից նայել էլի այդ նախագիծը հասկանալ ինչի է այդ սենց ինչ որ կիսատ պրատ այդ լուծումը տրվել, որովհետեւ լավ հասկացանք լուսացույցով հիմա կարգավորեցինք, բայց ամբողջ իմաստը այդ մայրուղու ու հիմա էլ որ մենք պլանավորում ենք կրկեսի հանգույցում նոր նախագիծ իրականացնել, Գարեգին Նժդեհի հանգույցում նոր նախագիծ իրականացնել, ամբողջ տրամաբանությունը այն է, որ որևէ լուսացույց չլինի այդ ճանապարհին, այսինքն այս M4-ով իջանք, Խանջանով եկանք, Խանջանով ուղիղ առանց լուսացույց գնացինք, կրկեսի մոտով անցանք Հայրենիքը եւ այդպես շարունակ մինչեւ որ դուրս չեկանք մայրուղի, հետեւապես հիմա եւս մեկ լուսացույց ենք ավելացնելու, լավ է, պետք է կարգավորել, բայց եկեք նայենք մի հատ ընդհանուր լուծումը նախկինում ինչու է այդպես տրվել, ինչքան գիտեմ մի հատ ինչ որ գազի կալոնկա է եղել, որը այդպես էլ թողնվել է, մի հատ Տիկին Մարտիրոսյանի հետ խոսեք, միգուցե վերանայենք այդ մոտեցումը։ Հաջորդ Շինարարության բարեկարգման տրանսպորտի վարչություններին հսկողական 107 զեկուցել հետիոտնային կանչովի լուսացույցերի փորձաքննության արդյունքների մասին։ Պարոն Ավինյան, նախագծերը պետք է ուղարկվի շտկման հետո դրանից հետո փորձաքննությունը նոր կիրականացվի։ Դեռևս չունենք շտկված փորձաքննության տրված նախագծեր։ Երբ կունենաք։ Համակարգումը տրանսպորտի վարչությունն է իրականացնում։ Պարոն Հարությունյան։ Պարոն Ավինյան, նախագծողին կապնվել ասել ենք կամ շատ կարճ ժամանակահատվածում շտկված նախագծերը ուղարկում եք կամ հակառակ ձեր ներկայացրած նախագծերը փորձաքննություն չի անցնելու, տանելու ենք պայմանագրի խզման, կարծում եմ 1-2 օրվա մեջ արձագանքը կլինի արդեն։ Շատ լավ, տեղափոխենք հաջորդ շաբաթ, հաջորդ։ Շինարարության բարեկարգման վարչությանը Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարին հսկողական 166 զեկուցել Դավթաշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգու շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, տեղեկացնեմ, որ շինարարական մրցույթի հայտերի բացման օրն է 12 հունիս։ Շատ լավ, տեղափոխենք հանձնարարականը։ Այդ 12-ը հուլիս Ն, հա, շատ լավ, հաջորդ։ Տրանսպորտի վարչության հսկողական 146 զեկուցել նոր ներկրված ավտոբուսների երթուղի դուրս գալու աշխատանքների ընթացքի մասին։
Պարոն Ավինյան, նշված հանձնարարականի մասով իրականացվել են որոշակի աշխատանքներ, Պարոն Հարությունյան, կխնդրեմ ժամկետներով ամեն ինչը բաց, այն ինչ որ խոսել ենք։ Կատարվել են աշխատանքներ, մասնավորապես գործող երթուղային ցանցը թվայնացվել է, թվայնացման արդյունքում իրականացվել են ուսումնասիրության գազել տիպի գազել մագնիշի տրանսպորտային միջոցներով սպասարկվող միկրոավտոբուսային բոլոր երթուղիները, դրանք 24-ն են։ Նշված երթուղիների ուսումնասիրության արդյունքում իրականացվել են համադրումներ կրկնվող գծերի եւ ավտոբուսային եւ միկրոավտոբուսային, եւ որի արդյունքում մոդելավորվել է այդ մասը ցանցի, որպեսզի կարողանանք նոր շարժակազմով սպասարկենք։ Մոդելավորման արդյունքում արդյունքները գոհացուցիչ են, մասնավորապես գործող երթուղային ցանցում որոշմամբ 363 թվականակով շարժակազմով գազելները կփոխարինվեն 143 մոտ ավտոբուսներով, սա իր հերթին կբերի երթևեկության թեթևացում, ինչպես նաև շարժակազմի կրճատման արդյունքում կրճատվելու է օրական տվյալ տրանսպորտային միջոցների վազքը, որը ինքնին տնտեսական էֆեկտ է ունենալու շահագործման եւ սպասարկման ծախսերի վրա։ Նշված փոփոխությունների արդյունքում կազմվել է հստակ ժամանակացույց եւ առաջին փոփոխությունները կսկսեն Երևան քաղաքի փողոցներում հունիսի 1-ից սկսված, մասնավորապես համար 3 եւ համար 12 միկրոավտոբուսային գազելային երթուղիները կփոխարինվեն մեկ ավտոբուսային երթուղիով, քանի որ դրանք կրկնվող երթուղիներ են, ինչպես նաև համար 13 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի, նշված երթուղիները կփոխարինվեն ժոնգտոնգ մագնիշի ավտոբուսներով։ Նշված փոփոխությունները տեսանելի կլինեն յուրաքանչյուր 15 օրը մեկ պարբերականությամբ, մեկնարկը տրվելու է, ինչպես նշեցի, հունիսի 1-ին, իսկ ավարտը օգոստոսի 15-ին, այսինքն վերջին փոփոխությունները տեսանելի կլինեն օգոստոսի 15-ին։ Ժամանակացույցը հստակ կազմված է, ինչպես նաև հունիսի 1-ի դրությամբ նախատեսված են նաև այլ փոփոխություններ, մասնավորապես 5 համարի ավտոբուսային երթուղին կփոխարինվի ման տիպի ավտոբուսներով եւ միաժամանակ կներդրվի նոր երթուղի դեպի Զվարթնոց օդանավակայան ման ավտոբուսներով, որոնց երթուղին դնելու է Զվարթնոց օդանավակայանից Իսակով, Հաղթանակի կամուրջ, Մաշտոցի պողոտա, մինչև Ֆրանսիայի հրապարակ շրջանաձև երթևեկությամբ, որը 45 րոպե պարբերականությամբ կանոնավոր ուղևորափոխադրում կապահովի դեպի Զվարթնոց օդանավակայան։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, ըստ պարոն Հարությունյանի ներկայացրած ծրագրի մենք այս փոփոխությունների արդյունքում մինչև սեպտեմբերի 1-ը առհասարակ Երևան քաղաքում գազելներով, 5 գազելներով սպասարկվող բոլոր գծերը արդեն իսկ փոխարինած ենք լինելու ավտոբուսներով, նոր ներկրված, ունենալու ենք նոր գիծ, որը սպասարկելու է Երևանի կենտրոնից դեպի Զվարթնոց օդանավակայան, սպասարկելու է ման ավտոբուսներով, ապահովելով եւ որակ եւ նաեւ կարծում եմ հյուրերի համար առաջին դրական տպավորություններ ստեղծելով քաղաքի մասին եւ որ ամենակարևորն է պարոն Հարությունյան, եկեք արձանագրենք որպես հանձնարարական ընդհանուր ցանցի կառավարման համակարգի ներդրման, այսպես ասած, հանձնարարականը, որի բաղկացուցիչ մաս է նաև հանդիսանում չվացուցակը, որի մասին մենք խոսել ենք եւ մասնավորապես Yandex ընկերության հետ գիտեմ որոշակի նախնական քննարկումներ ունեցել ենք, եկեք այդ գործընթացը մի փոքր ավելի ակտիվացնենք, մի փոքր ավելի արագացնենք, հնարավորություն ստեղծենք on-line քարտեզի վրա տեսնել մեր բոլոր ավտոբուսները եւ այդ հնարավորությունը նաեւ սկսենք ստեղծել կանգառներում, կանգառասրահներում։ Եվ սա ֆիքսենք որպես հանձնարարական, մեկ ամիս հետո արդյունքների մասին զեկուցենք։ Շնորհակալություն։ Տրանսպորտի վարչության ըսկողական 172 զեկուցել Երևան քաղաքում իրականացվող գծանշման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, գծանշման աշխատանքները կենտրոն եւ նոր վարչական շրջաններում ավարտված են, բացառությամբ այն փողոցների, որտեղ պետք է իրականացվեն շինարարական աշխատանքներ։
Ներկայումս աշխատանքներն իրականացվում Քանաքերձեիթում, Մալաթիա, Սեբաստիա, Ավան եւ Արաբկիր վարչական շրջաններում, որոնց աշխատանքները կավարտվեն այս ամսվա վերջ, իսկ Արաբկիրինը հունիսի 15-ի դրությամբ, մնացած վարչական շրջանների ավարտը աշխատանքների սկիզբը պլանավորվում է հունիս ամսին, իսկ ավարտը հուլիս ամսվա ընթացքում։ Ունենք հստակ ժամանակացույց, որը համաձայնացված է գծանշում իրականացնող ընկերության հետ, շեղումներ պետք է որ չլինեն, բացառությամբ եղանակային պայմաններով պայմանավորված 1-2 օր ըստ գրաֆիկի։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, առաջարկում եմ հաջորդ տարվանից գծանշման աշխատանքների որակը վերանայել, մեր պահանջները վերանայել եւ մասնավորապես այն փողոցները, որտեղ որ արդեն իսկ իրականացվել են միջին նորոգման աշխատանքներ, արդեն դիտարկել գծանշումը իրականացնել տերմոպլաստով, այսինքն ավելի բարձր որակով այդ նյութը օգտագործելով, որը որ նաև կծառայի շատ ավելի երկար։ Եկեք սա արձանագրենք որպես հանձնարարական։ Շատ լավ։ Հաջորդը։ Քաղաքային գայուն զարգացման ներդրումային ծրագրի ղեկավար Մարտիրոսյանի շինարարության բարեկարգման վարչության ըսկողական 110 զեկուցել նոր Նորքի ավտոբուսի դեպոյի կառուցման մրցույթի մասին։ Պարոն Ավինյան, ես պատասխանեմ այդ հարցին։ Խնդրեմ։ Դեպոյի կառուցման համար հայտարարված մրցույթի հայտերի բացման օրն է հունիսի 8-ը։ Շնորհակալություն, հաջորդը։ Վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 157 զեկուցել վարչական շրջանների բազմաբնակարան շենքերի բակային տարածքներում, այգիներում կատարվող բարեկարգման աշխատանքների եւ վարչական շրջանների ծավալուն ծրագրերի ընթացքի մասին։ Պարոն Ավենյան, կենտրոնվարչական շրջանում իրականացում են 22 թվականի բյուջեով նախատեսված 4 բակային տարածքի հիմնանորոգման աշխատանքներ եւ 23 թվականի թվով 32 հասցեների բակային տարածքների հիմնանորոգման աշխատանքներ, որոնցից ունենք ավարտված բակային տարածքներ Տիգրան Մեծ 36B, Նալբանդյան 25/14, Աբովյան 26, Նարդոս 1։ Այդ 32-ից արդեն ունենք շահող բակային տարածքներ, դրանք են Երվանդ Քոչար 13-ը, Նալբանդյան 29, 31-35, Նալբանդյան 51, Վարդանանց 5A, Բայրոն 83 եւ Տիգրան Մեծ 18։ Մնացածը գտնվում են նախագծման փուլում, պարոն Ավենյան։ Մնացածը ինչքան են, պարոն Ղուկասյան։ Մոտարապես 20, մի րոպե, 26։ Այս տարի հասցնելու եք ամբողջ ծավալը իրականացնել։ Շնորհակալություն, պարոն Ազատյան։ Պարոն Ավինյան, Արաբկիր վարչական շրջանում ավարտած ունենք այս պահին 4 բակ հիմնանորոգված, Կոմիտաս 48, Կոմիտաս 56-58, Բաղրամյան 51 եւ Նարիզարյան 19 հասցեներում։ 2 բակ, պարոն Ավինյան, մյուս շաբաթվա վերջ կավարտենք, Կոմիտաս 45/1, Ազատության 25 հասցեներում։ Հիմնանորոգման մրցույթներ ունենք արդեն մրցույթը կայացած 6 բակերում, Սոսե 2, երկրորդ նրբանց 8 շենքի բակը, Թբիլիսյան 33/3 շենքի բակը, Բաղրամյան 50, 50A, 50B շենքերի բակը, Կիևյան 13, Փափազյան 26, Խաչատրյան 33/1 բակերը։ Պարոն Ավինյան, ունենք կայացած մրցույթներ նախագծերի 9 բակերում, հիմնանորոգման, ունենք ընթացիկ 50 բակի կայացած նախագծերի մրցույթ, Քանաքեր հեկում ունենք մեծ այգի, Քանաքեր 2, 4, 5, 7, Ընթացիկ ասելով դա փոքր ծավալային բան է։ 50 բակը։ Հա, ինքը փոքրներն են, հիմնանորոգում չի, ինքը ինչա միջին այդ պայմանագրի գինը այդ 400-ից 500 000։ Շատ լավ։ Քանաքեր հեկում 2, 4, 5, 7 ու 10 այգու մրցույթի բացումը այսօր է, այսքանը պարոն Ավինյան։ Պարոն Բարխուդարյան։ Պարոն Ավենյան, վարչական շրջանում նախատեսված 15 բակային աշխատանքներից մեկնարկվել են արդեն իսկ Իսակով 26, հասցեում ունենք 10% կատարողական, Տիչինա 121-ում ունենք 60% կատարողական, Շերամի 105-ում ունենք 90% կատարողական, Անդրանիկ 34-ում ունենք 20% կատարողական, Ռաֆու 59, 61, 69 շենքում ունենք 30% կատարողական, Անդրանիկի 54-ում ունենք 20% կատարողական։
Շրամի 113-ում Անդրանիկի 100-ում եւ Սվաճան 52, Օհանով 72 հասցեների մրցույթները կայացել են, պայմանագրերը կնքվել են, մոտորես կսկսեն աշխատանքները։ Բաբաջան 127, Ռաֆու 103, Իսակով 52 եւ Բաբաջանյան 22 հասցեները գտնվում են գնումների վարձությունում։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Պարոն Ավինյան, Շենգավիթ վարչական շրջանում այս պահին իրականացվում է 14 բակերի բարեկարգման աշխատանքները, որոնք կավարտվեն առավելագույնը 2 ամսից, որոնցից 4-ը ավելի ճիշտ 2 ամսից, մնացածը մինչև ամսվա կունենանք ամբողջությամբ ավարտված աշխատանքը։ Նաև ցանկանում եմ նշել, որ նոր Խարբեր թաղամասում գազամատակարարման համար կառուցվող աշխատանքները արդեն իսկ մեկնարկել են եւ մոտավորապես 600 մետր արդեն հենասյուները տեղադրված են, շուտով արդեն տեսանելի աշխատանք կլինի եւ խարբերցիները կտեսնեն։ Այս տարի պլանավորվում է գազամատակարարումը ավարտել։ 16 կիլոմետր գազամատակարարման աշխատանք ավարտվել, գազամատակարարության կառուցման աշխատանքները խողովակաշարի եւ նաեւ կցանկանամ նշել, որ մանկապարտեզի նախագծման աշխատանքի մասով նաև կարելի էր պարոն Գրիգորյանից հարցնել, թե որ փուլում է գտնվում, որովհետև խարբերցիների մոտ նաև կա տպավորություն, թե աշխատանքները որոշակի հապաղել են եւ չեն իրականացվում, այնինչ որոշակի խնդիրներ էին առաջացել փորձաքննության հետ կապված։ Նաև կխնդրեմ այս մասին բարձրաձայնեինք։ Պարոն Գրիգորյան։ Պարոն Ավինյան, պարոն Մկրտչյանի հետ խոսելուց հետո ինձ զեկուցել են, որ եւ 24 մանկապարտեզի եւ Խարբերդի մանկապարտեզի նախագծերը ճշգրտված ուղարկվել են քաղաքաշինության կոմիտե համալիր փորձաքննության, ավելի մանրամասն կհասկանանք խնդիրները որն են եղել, հիմնականում կապված են տիպային մանկապարտեզի հետ նախագծի հետ, որը տեղակապման հետ կապված խնդիրներ է ունեցել, քաղաքաշինության կոմիտեի դիտարկումները հիմնականում կապված եղել դրա հետ, բայց նախագծերը արդեն շտկված տարբերակով ուղարկվել են քաղաքաշինության կոմիտե, իրենց գրությունները քաղաքաշինության կոմիտեի այսօր պետք է ուղարկվեն մեզ, ես էլ կտեղեկացնեմ վարչական շրջանի ղեկավարներին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ես ուզում եմ վերահաստատենք, որ Խարբերդում գազ լինելու է, մանկապարտեզ լինելու է, խմելու ջուր լինելու է։ Պարոն Մայրյան։ Պարոն Ավինյան, նոր վարչական շրջանում նախատեսվում է իրականացնել 14 բակային տարածքների բարեկարգում, որոնցից արդեն իսկ մեկնարկել են թվով 9 նորքի առաջի զանգվածում, մոտ 3500 քառակուսի մետր տարածք ունեցող խաղահրապարակ, ֆուտբոլի դաշտ եւ կանաչ գոտի նորքի երկրորդ զանգվածում նույնպես 164 դպրոցի հարակից տարածքում 3400 քառակուսի մետր տարածք զբաղեցնող նույնպես խաղահրապարակ, կանաչ գոտի եւ ֆուտբոլի դաշտ երեխաների համար նորքի 4 զանգվածում միանգամից 2 նախագիծ, որոնց եւս մեկնարկել են Գյուլիքեխյան մոտ 85% կատարողական ունենք եւ Բակունցում 50% կատարողական, բոլորը նախատեսում ենք ավարտել մինչեւ հունիսի 10-ը, նորքի 6-րդ զանգվածում Լյուքսեմբուրգի թվով 12 շենքերի հարող բակային տարածքի բարեկարգման աշխատանքները մոտավորապես 60%-ով արդեն կատարված են, եւս նախատեսում ենք մինչեւ հուլիսի ավարտ ամբողջությամբ ունենանք, պատվիրված է ռոռոկման նախագիծ, որպեսզի այդ կանաչ գոտին ռոռոկում եւս ունենա, ինչպես նաեւ երկախլույսին սուբսիդիայի միջոցով պատվիրել ենք նախագիծ, պայմանագրի կնքման փուլում ենք, որպեսզի ամբողջ այդ մոտ 350 մետր երկայնքով ջեմուղին լուսավորենք, 7-րդ զանգվածում 13 շենքի հարակից տարածքում բակային տարածքի բարեկարգումը 50%-ով արդեն կատարված է, ինչպես նաև մեր շրջայցի ընթացքում բարձրաձայնված ժողովրդի կողմից, որ ցանկանում էին ֆուտբոլի դաշտ ունենալ, դրա նախագիծը եւս արդեն դրել ենք մրցույթի, որպեսզի նախագիծը հաղթեն եւ
կփորձենք այս տարի արդեն իսկ մեկնարկել աշխատանքները 22-րդ պոլիկլինիկայի մեծացման հետ կապված գրությունը արդեն ուղարկել ենք պարոն Գրիգորյանին, պարոն Գրիգորյանից մոտ գործընթացը սկսվել է, որպեսզի հաջորդ տարվա եւս ունենանք պոլիկլինիկայի հաղթող մրցույթի 8-րդ զանգվածում եւս մեծ ծրագիր ենք անում 2000 քառակուսի մետր տարածքով նույնպես 186 դպրոցին հարող եւ շենքերի բակում գտնվող ֆուտբոլի դաշտի, ճեմուղու եւ խաղահրապարակի կառուցում աշխատանքները սկսված են 10%-ով արդեն կատարողական ունենք, նախատեսում ենք ավարտել մինչեւ օգոստոսի 15-ը 9-րդ զանգվածում Վիլնյուսի 115 շենքի հարակից տարածքում 650 մետր քառակուսի բակային տարածք են կառուցում նոր աշխատանքները սկսվելու են 15 օրից արդեն նախապատրաստական փուլում են գտնվում շինարարները եւ եւս մեր շրջայցի ընթացքում ջրվեժում բնակիչների կողմից բարձրաձայնված խաղահրապարակի մասով նախագիծը եւս ուղարկել ենք մրցույթի, որպեսզի կայանալուց հետո այս տարի փորձենք ավարտել։ Շնորհակալություն պարոն Մայրյան, 8-րդ զանգվածում նաև բանկոմատների հարց էին բարձրաձայնում, մենք խոսեցինք կենտրոնական բանկի նախագահի հետ, ենթադրում եմ ինչ-որ բան տեղի ունեցավ դրանից հետո։ Արդեն իսկ մեր աշխատակիցները բանկի համապատասխան մասնագետների հետ մոտեցել են, տեղադիրքային մի քանի ընտրություն կատարել ենք, երևի թե հաջորդ շաբաթ կունենանք արդեն հստակ վերջնական թե որ հասցեներում, որ տեղերում են տեղադրվելու։ Շնորհակալություն, պարոն Բալայան։ Արգելի պարոն Ավինյան, տեղեկացնում եմ, որ Երևանի վարչական շրջանում 2023 թվականի նախատեսված է 21 բակերի հիմնանորոգման եւ կառուցման աշխատանքներ, որոնցից 7-ը մինի ֆուտբոլի դաշտեր են եւ 14-ը խաղահրապարակներ եւ կանաչ հատվածներ։ 4-ի մասով արդեն աշխատանքները սկսված են, 14-ի բացումը այսօր է եւ 3-ը գտնում են նախագծման փուլում, այս շաբաթ նախագծերը կավարտվեն եւ արդեն կուղարկենք գնումների վարձություն։ Շնորհակալություն, պարոն Բաբինյան։ Պարոն Ավինյան, Աջափնյակ վարչական շրջանում 23 թվականին նախատեսում ենք կառուցել 19 բակային տարածք վարչական շրջանի կողմից եւ 1 բակային տարածք Նորաշեն 3-րդ շղթան շինբարեկարգման վարչության կողմից այս պայդրությամբ թվով 6 մրցույթները կայացել են, որոնք պայմանագրերը կնքման փուլում են, մնացածի մասով ամսի 19-ին Հալաբյան 7 մեծ բավականին բակային տարածք է, որը մրցույթի բացման օրն է, եւ հունիսի 7-ին Նորաշեն 3-րդ շղթայի մրցույթի օրն է կայանալիք։ Մնացածը նախագծերը պատրաստ են, նախագծման փուլում են գտնվում։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Հարգելի պարոն Ավենյան, ի կատարում են քննարկվող հանձնարարականի ներկայացնում եմ տեղեկատվություն Ավան վարչական շրջանում իրականացող բարեկարգման աշխատանքների ընթացքի վերաբերյալ մասնավորապես Հրաչյա Աճարյան փողոցի 18G շենքի բակային տարածքի հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 40%-ը, որը նախորդ զեկույցի համեմատ ավելացել է 25%-ով։ Աճարյան փողոցի 36 շենքի բակային տարածքի հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 15%-ը, որը նախորդ զեկույցի համեմատ ավելացել է 10%-ով։ Խուդյակով փողոցի 68 եւ 68.1 շենքերի բակային տարածքների հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 20%-ը, նախորդ զեկույցի ժամանակ աշխատանքները դեռ չեն սկսվել։ Դորյան թաղամասի 33 շենքի բակային տարածքի հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 35%-ը, որը նախորդ զեկույցի համեմատ ավելացել է 20%-ով։ Սաֆարյան փողոցի հաղթանակ 40-ամյակի նվիրված զբոսայգու հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 20%-ը։ Նախորդ զեկույցի ժամանակ աշխատանքները դեռ չեն սկսվել։ Ավան 6-րդ փողոցի առաջին նրբանցքի բակային տարածքի հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 50%-ը։ Նախորդ զեկույցի ժամանակ աշխատանքները գտնվում են համաձայնագրի կնքման փուլում։ Թիվ 87 դպրոցի հարակից տարածքում ֆուտբոլի դաշտի կառուցումը կատարվել է նախատեսված աշխատանքների 20%-ը։ Թաղամասերում գտնվող աստիճանների հիմնանորոգում կատարվել է նախատեսված աշխատանքների 40%-ը։ Եվս 2 բակային տարածքների հիմնանորոգում, մեկի հետ արդեն ունենք պայմանագիր, շուտով կսկսեն աշխատանքները,
մեկի նախագիծն էլ արդեն կա, ուղարկվել է գնումների վարչություն, շնորհակալություն։ Պարոն Համբարձումյան։ Պարոն Ավինյան, Դավթաշեն վարչական շրջանում այս պահին ունենք 6 նախագիծ եւ եւս 4-ը մոտորերս կտանք։ Առաջին թաղամասի 9-րդ շենքի ետնամասի բակի վերանորոգում, երկրորդ թաղամասի 17, 18, 19, 20 շենքերի տարածքը, երրորդ թաղամասում 18 շենքի բակի բարեկարգումը, չորրորդ թաղամասի 10 շենքի բակ ազատում եւ կլինի հիմնվի մեծ բարեկարգ այգի, երկրորդ թաղամասում 23-24 շենքերի ետնամասը կբարեկարգվի, առաջի թաղամաս Կաղնուտի այգին կբարեկարգվի եւ այլն։ Որևէ միտեղ սկսել եք, պարոն Համբարձումյան։ Չէ, նոր։ Ձեր մրցույթը չէր կայացել, ճիշտ եմ հիշում։ Նախագծման թե կառուցման։ Նախագծման փուլում է այժմ։ 6-ը հիմա նախագծման։ Հա, 6-ը հիմա նախագծման փուլում է։ Իսկ նախկինում այդ փաթեթը ոնց է կազմել, քանի բակ էր մտնում մեկ տեխնիկական առաջադրանքի մեջ, այսինքն 6 բակ մի մրցույթ է կարել, 4 բակ մեկ այլ մրցույթ է կարել։ Այո։ Նախկինում էլ էիք այդպես արել։ Այո։ Մասնակից չի եղել, երկուսին էլ նախկինում։ Չէ, եղել է։ Այս բանը որը որթերի ամենացել շարունակելու ենք ավարտենք։ Իսկ եթե եղել է դեպքում ինչի այսքան ուշացած, այսինքն երկուսին էլ եղել է նախագծին մրցույթի մասնակից, բայց չենք ստացել նախագծերը, ճիշտ եմ հասկանում, ես հիշում եմ, որ չի եղել մրցույթին մասնակից։ Լավ, ես ավելի կոնկրետ կտեղեկացնեմ։ Ես խնդրում եմ հարգելի գործընկերներ, այս ձեր նախագծերը ձեր 5 մատի պես իմանալ, ձեր բյուջեն ձեր 5 մատի պես իմանալ, դրանից ավելի կարևոր գործ դուք չունեք վստահաբար, որովհետև ես 12 վարչական շրջաններին կարողա չհիշեմ, բայց դուք ամեն մեկը ձերը պետք է անգիր հիշեք։ Պարոն Հովակիմյան։ Շատ լավ։ Պարոն Ավինյան, Քանաքեռ Զեյթունում ունենք թվով 44 բակի շինարարական աշխատանքներ, որից 20-ում այս պահին կատարվում են աշխատանքներ, 20-ից 6-ում արդեն ավարտված են աշխատանքները, թվով 6 բակ եւ 2 ֆուտբոլի դաշտ արդեն ուղարկված է գնումներ, որպեսզի շինարարական մրցույթի դրվի, թվով 18 բակերի նախագծման փուլում են։ Ունենք թվով 2 այգի, որոնք ուղարկվել է արդեն շինարարական մրցույթի, որոնցից մեկը Մինաս Ավետիսյանի այգին է, մյուսը Դավիթ Անհախտի, այս պահին այդքանը։ Դավիթ Անհախտը ինչ փուլում ենք, պարոն Հովակիմյան։ Դավիթ Անհախտը ուղարկված է արդեն գնումներ, որպեսզի շինարարական մրցույթի դրվի, ինքը ժամանակ ունի, այդ ժամանակահատվածում կլինի։ Շատ լավ, մենք դեռ ցույց չենք տվել, չէ՞, թե ինչ նախագիծ ենք իրականացնելու Դավիթ Անհախտում։ Ցույց չենք տվել։ Շատ լավ, այս շաբաթ ցույց կտանք։ Եվ ուզում եմ տեղյակ բերեմ, նաև ունենք 4000 քառակուսի մետր տարածքով Դրոյ եւ Սևակի հարակից այգի, որը արդեն պատրաստ է եւ հույսով ենք, որ հունիսի 1-ին կունենանք բացման արարողությունը։ Շատ լավ։ Պարոն Օհանյան։ Պարոն Ավինյան, Նորբ Մարաշ վարչական շրջանում ունենք 2 բակային տարածքում պուրակի կառուցում, որից մեկը գտնվում է նախահաշվային փաթեթի կազմման փուլում, մյուսում աշխատանքները սկսել ենք, ունենք 15% կատարողական։ Նորբ Մարաշ 8-րդ փողոցի ռոռոկման համակարգի կառուցման համար նախահաշվային փաստաթղթերը ուղարկել ենք ջրային կոմիտե համաձայնացման, աշխատանքների կատարման գնման հայտը կներկայացնենք մինչև մայիսի 25-ը։ Դավիթ Բեկ հեռուստաաշտարակ հատվածում նախատեսվող մարզահամարի հիմնելու նպատակով իրականացրել ենք համայնքային հողակտորների նախնական ուսումնասիրություն եւ ընտրություն։ Համապատասխան փաստաթղթերը արդեն ուղարկել ենք շահագրգիռ վարչություններին, դրանց հետագա պետական գրանցումը ապահովելու համար։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, հին Նորքի շրջայցից հետո մենք պայմանավորվածություն ունեցանք, որ ճանապարհները ասֆալտը փոխելու ենք տոմետով,
լուսավորությունը փոխելու ենք, ենթադրում եմ պարոն Գրիգորյան ձեզ մոտ է եկել ու տենց փոքրիկ ծրագիր չէր, ինքը բավականին ծավալուն ծրագիր պետք է լինի։ Ես առաջարկում եմ նախ ֆիքսենք սա որպես հանձնարարական հին նորքի վերակառուցման ծրագիրը, նվազագույնը ճանապարհների լուսավորության եւ այլնի, եւ նաեւ դուք տեղեկացնեք, թե ինչ փուլում ենք։ Պարոն Ավինյան, նպատակ ունենք նախագծով անել այդ աշխատանքները, քանի որ նաեւ փորձելու ենք ենթակառուցվածքների փոփոխություն իրականացնել, պատկերացնում ենք ինչքան երկար ժամանակ այդտեղ որևէ փոփոխություն մեծ հաշվով արված չի լինի, նաեւ սալիկապատումը իրականացնել կարծր բնական քարով, որը եւս կարեւոր է ու երկարաժամկետ է լինելու։ Նախագծի արկայության դեպքում արդեն կզեկուցեմ։ Դե հին նորքը տուրիստական հիանալի միջավայր է նույնիսկ այս վիճակում, բայց հիմնանորոգման աշխատանքներից հետո շատ ավելի գրավիչ կդառնա։ Պարոն Գասպարյան, խնդրեմ։ Պարոն Ավինյան, Նուբարաշեն վարչական շրջանի 6-րդ փողոց 1/4 բազմաբնակարան շենքի բակային տարածքի բարեկարգման աշխատանքներն այս շաբաթ վերջացնենք։ 6-րդ փողոցի առաջին նրբանցքի առաջի բազմաբնակարան շենքի բակային տարածքի բարեկարգման աշխատանքներն այս շաբաթ նույնպես կվերջացնենք։ 6-րդ փողոցի 1/4 բազմաբնակարան շենքին հարակից վոլեյբոլի դաշտի վերակառուցման աշխատանքները այս շաբաթ նույնպես կվերջացնենք։ Ինչպես նաև մեկնարկվել է 7-րդ փողոցին հարակից այգու վերակառուցման աշխատանքները, 12-րդ փողոցի 4-րդ բազմաբնակարան շենքի բակային տարածքի բարեկարգման աշխատանքները 10 օրվա ընթացքում նույնպես կվերջացնենք։ 4 թաղամաս լուսավորության աշխատանքներ են իրականացվում, որից 2-ը արդեն իսկ վերջացրել ենք, 2-ը դեռ կատարվում են աշխատանքները։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, քանի որ դուք ձեր գրեթե բոլոր բակային աշխատանքները արդեն իսկ վերջացնում եք, առաջարկում եմ նոր նախագծեր տակ այս տարի էլ ավելի շատ կանենք Նուբարաշենում, ի խրախուսում նաև ձեր աշխատանքի։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, 3 նախագծման աշխատանքներն արդեն 10 օրվա ընթացքում կվերջացնենք։ Շնորհակալություն, հաջորդ։ Ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության հսկողական 181 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, նախորդ շաբաթվա ընթացքում վարչության կողմից մշակվել եւ ելքագրվել է 1008 պատասխան, 1008 գործ, որից ինքնակամերի մասով թիվը կազմում է 521։ Պարոն Ավինյան, այս անգամ ունենք վերլուծություն նաեւ վերջ 30 օրվա կտրվածքով, ուզում դա ներկայացնեմ ձեզ։ Ուրեմն 30 օրվա կտրվածքով վերջին վարչության կողմից առաքվել է պատասխան 4729 հատ։ Պարոն Ավինյան, այդ թվից 1811 պատասխանները կամ գործերը վերաբերում են բացառապես հին ժամկետանց գործերին։ Եթե համեմատենք, պարոն Ավինյան, ձեր տված հանձնարարականի ժամանակ մենք ունեինք 5163 ժամկետանց գործ կամ փաթեթ, այս պահին պարոն Ավինյան թիվը կազմում է 3352, մենք մաքրել ենք, պարոն Ավինյան, այդ 5063-ի շուրջ 35%-ը։ Նաև ուզում ասեմ, պարոն Ավինյան, որ այս պայդրությամբ դեռ դիսբալանս ունենք օրական մուտքերի եւ ելքերի միջև, դեռ չենք հասցնում օրական ամբողջ մուտքերը ապահովենք, այդ առումով ունենք որոշակի կուտակում, շատ քիչ։ Շնորհակալ եմ, պարոն Մուրադյան, 521 ասացիք ինքնակամերը, ինքնակամերից քանիսն են դրական եզրակացությամբ դուրս եկել։ Պարոն Ավինյան, 521 ինքնակամերից դրական եզրակացությունը կազմում է մոտավորապես, պարոն Ավինյան, 110-ը։ Մնացածը, պարոն Ավինյան, ունենք փաթեթում պակաս ինչ-որ թղթեր, բան եւ այլն կամ առաքել ենք։ Լավ, այնուամենայնիվ մենք պայմանավորվածության համաձայն պետք է օգոստոս մինչև մաքրած լինենք։ Պարոն Ավինյան, հանձնարարում ենք եւ անպայման ավարտելու ենք։ Փորձել ենք ավելի շուտ ավարտենք, պարոն Ավինյան։ Շնորհակալություն, հաջորդը։ Քաղաքապետի տեղակալ Գրիգորյանին հսկողական 159։ Զեկուցել Արզումանյան փողոցի համար 10 եւ համար 17 հասցեներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու եւ վթարային շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։
Պարոն Ավինյան, գործընթացն ընթանում է, սպահին նկարագրության արձանագրություններն են կազմում շենքերում, գործընթացը ընդհանուր առմամբ նորմալ է գնում, ուղղակի տարբեր բնակիչների տարբեր օրեր է հարմար լինում, այսինքն հաջորդաբար մոտենում են եւ նկարագրության արձանագրություն են կազմում։ Բնակիչների կողմից ընդհանուր առմամբ մի հարց էր բացացվում, այն հատուցումների չափը, որոնք ենթադրաբար պետք է իրենց կողմից օգտագործվեն վարձակալությամբ բնակվելու համար, մինչև շենքը կառուցվի, իրենք խնդրահարություն համարում, ցածր էին համարում, մենք շուկայի ուսումնասիրություն եւս մեկ անգամ կատարեցինք եւ ընդհանուր առմամբ համաձայնեցինք քաղաքացիների հետ, ոչ մեծ բարձրացում լինելու, քանի որ կառուցապատողի հետ արդեն ունենք պայմանավորվածություն որոշակի բյուջեի, կարծում եմ պետք է համայնքի բյուջեից այս մասով համաֆինանսավորենք, մեծ գումար չի ընդհանուր առմամբ 2 տարվա մեջ մի 40 միլիոն դրամի մասին է գնում ընդհանուր, ինչի մասին նաև բնակիչներին արդեն տեղեկացել ենք, ընդհանուր առմամբ գործընթացը նորմալ է ընթանում, ինչ որ խնդրահարույց բան այս պահին առնվազն չկա։ Շատ լավ, շնորհակալություն, հաջորդը։ Քաղաքապետի տեղակալ Գրիգորյանին հսկողական 160 զեկուցել քաղաքապետարանի կողմից իրականացվող նախագծերի վերաբերյալ Երևանի բնակիչների կարծիքների հավաքագրումն ապահովող առցանց հարթակի մշակման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, հարթակը պատրաստ է գործարկման, կառաջարկեմ այսօր վաղ, եթե ձեզ հարմար է, կարող ենք քննարկել առաջին նախագիծը, որը պետք է լինի, որ մենք ներկայացնենք երևանցիների դատին եւ արդեն Ես առաջարկում եմ, բոլոր վարչությունները իրենց առաջարկությունները ներկայացնեն, թե ինչը կարելի է դնել քննարկման եւ քվեարկության նաեւ, ինչպես նաեւ մի հարց էլ մենք հիմա ունենք պատրաստի նախագծերի քննարկման հնարավորությունը, ունենք հնարավորություն նախագծերի առաջարկման, թե դեռևս չունենք դա։ Տարբերությունը որ ասեք։ Տարբերությունը այն է, որ քաղաքապետարանի կողմից նախաձեռնված նախագծերի քննարկման հատվածը մենք ունենք, վստահաբար։ Հա, որ քաղաքացիները առաջարկեն։ Քաղաքացիները առաջարկեն։ Հատուկ այտենց ֆորմատ չունենք, այսինքն զուտ մեկնաբանությունների մակարդակում դեռ կարող են, բայց դա հաջորդիվ կարող ենք մշակել։ Շատ լավ, եկեք պայմանավորենք, որ հաջորդիվ այդ հարթակում նաև դա ենք ունենալու եւ նաև համապատասխան վարչություններին ֆիքսենք, որ առաջարկներ տան, վերջնաժամկետ կասեք, երևի մի 2 շաբաթվա ընթացքում է պետք է ամփոփել, բայց այսօր նայենք միասին։ Շատ բարի, իսկ այն երկրորդ մոդուլի մասով էլ ես այսօր խոսեմ մասնագետների հետ, կասեմ երբ պատրաստ։ Ինձ թվում է այդ մոդուլը կա, պետք է մի քիչ արդիականացնել։ Գուցե։ Շնորհակալություն, հաջորդ։ Քաղաքապետի տեղակալ Գրիգորյանին հսկողական 186 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ վթարային շենքերի վերականգնման նպատակով կառուցապատողների շահագրգռվածությունն ավելացնելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն Ավինյան, ես այս շաբաթ հանդիպում եմ ունենալու Աջափնյակում եւս մեկ շենքի մասով մեկ այլ ընկերության հետ, քանի որ նախագծերը բավականին տարբեր, այսինքն շենքերը տարբեր են, տեղադիր եւ այլ, այնտեղ հանգամանքներ կան, որ նախագծից տարբերվում են։ Ընդհանուր որպես ունիվերսալ տարբերակ կարա դիտարկվի, ինչպես նախորդիվ դուք ասեցիք, եկամտային հարկի վերադարձը, որ այս շենքերի մասով մի փոքր այլ կարգավորում լինի, մենք առաջարկենք կամ Ես այստեղ մի ճշգրտում մտցնեմ, պարոն Գրիգորյան, եկեք ոչ թե անհատական առանձին շենքերի մասին խոսենք, այլ բլոկերի, այսպես ասած, թաղամասերի, մեկ ընդհանուր բակի, չգիտեմ, ավելի խոշորացնենք ծրագիրը, որովհետև լավ, ասենք, այս մի բակում կա մեկ հատ 4-րդ կարգի վթարային, միգուցե մեկ հատ 3-րդ կարգի վթարային, բայց մնացածն էլ ենթադրաբար արդեն հնացած շենքեր են եւ իրանք նույնպես ռենովացիայի կարիք ունեն։ Այսինքն եկեք ոչ թե նայենք անհատական շենքերով, այլ նայենք բլոկերով, փոքրի միկրո թաղամասերով, այսպես ասած, եւ նոր այդ ռենովացիայի փաթեթները սկսենք պարոն Մաչյանի հետ էլ պետք քննարկել եւ սկսենք դիտարկել արդեն ոչ թե մեկ անհատական շենքով, այլ թաղամասի տրամաբանությամբ։ Թաղամասը այս միակ ճանապարհն է, որպեսզի մենք կարողանանք բնակ ֆոնդը մեր թարմացնենք։ Որովհետև եթե անհատական շենքերով անենք, հա, անհատական շենքի հարցը կլուծենք վստահաբար, բայց դա մեծ առումով մենակ այն ամենավտանգավոր հարցերը կլուծի, բայց մեր հիմնական խնդիրը չի լուծի, բնակ ֆոնդի թարմացման հարցը չի լուծի։
Շատ բարի, այս հսկողական էությունը կայանում էր նրանում, որ ինչ-որ ունիվերսալ տարբերակներ մտածենք, որոնք կբարձրացնեն կառուցապատողների հետաքրքրությունը այս պրոյեկտներում ներգրավելու։ Այս պայդրությամբ եկամտարկի հատվածն է, երկրորդը կարելի է ընդհանուր հարկային արտոնությունների մասին մտածել այս ոլորտում։ Ես կառաջարկեի հետևել միայն մեկ խրախուսման միջոցը արդեն իսկ կարող է բավարար լինել։ Այդտեղ պետք է ընդհանրապես հաշվարկը անել, որպեսզի հասկանալ արդյոք այս առաջարկվող հնարավորությունները, այս առաջարկվող պայմանները հավասարազորեն այլ հավասար պայմաններում, ասենք, եթե դու գնայիր միտեղ շուկայական գնով շենք, հողառնեիր եւ գայր դիմեիր շինթույլ տվուցապեզեի եւ շինթույլ տվության, այսինքն այս տրամաբանության մեջ է պետք նայել, այդ հնարավորություններն է պետք է այն աստիճանի տալ, որպեսզի ինքը հետաքրքիր լինի շուկայական նույն հավասար տրամաբանությամբ։ Շատ բարի, որովհետև շատ դեպքերում նույնիսկ հիմա առհասարակ հողի հետ կապված հարց կա, շատ դեպքերում ուղղակի հող էլ չկա, որպեսզի գնես եւ շինարարություն անես, իսկ սա պատրաստի բլոկերով իրենց արդեն իսկ ենթադրաբար նախագծերով պետքա հանձնվի շինարարների դատին եւ այս փաթեթների հետ էլ մենք առաջարկում ենք ավելի լավ պայմաններ, որպեսզի նաեւ եւ սոցիալական հարց լուծենք այդ շենքերի բնակիչների եւ ընդհանուր բնակֆոնդը թարմացնենք։ Շատ բարի, ես կառաջարկեի հսկողականի մասով այս պահին իրանով ինչ-որ կոնկրետ ժամկետ չսահմանենք, որտեղ վերջնական որոշում չունենք, թե ինչ ունիվերսալ միջոց կիրառենք։ Եկեք 2 ամիս սահմանենք, որ այդ ունիվերսալ որոշումը 2 ամիս հետո մենք արդեն իսկ քննարկած պետքա լինենք եւ 2 ամիս հետո ասենք էսա։ Շատ բարի։ Շնորհակալություն, հաջորդ։ Առևտրի եւ ծառայությունների վարչության հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը հսկողական 86 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում բացօթյա ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 34 արձանագրություն։ Նախորդ շաբաթ 29 արձանագրություն, ընթացքում է գտնվում 54 վարչական վարույթ։ Այսքանը շնորհակալություն։ Համեմատականը ինչա, պարոն Սաֆարյան, նախորդ շաբաթվա հետ, այսինքն նախորդ շաբաթ 29, այս շաբաթ 34 արձանագրություն։ Շնորհակալություն։ Հաջորդ։ Քաղաքաշինության, հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հասարակական կարգի պահպանության ծառայությանը հսկողական 70 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքում ընթացքում գտնվող բազմաբնակարան բնակելի շենքերի եւ այլ օբյեկտների շինարարական աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու արդյունքում կազմվել է թվով 30 արձանագրություն, որից քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից 8 արձանագրություն, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից 13 արձանագրություն եւ վարչական շրջանների կողմից 9 արձանագրություն, որից 2 աջափնյակ, 3-ական Արաբկիր եւ Նոր Նորք, 1 Քանաքեր Զեյթուն։ 30 արձանագրությունից 17 արձանագրությունները ապօրինի շինարարությունների կառուցման եւ հողազավթումների դեպքերն են, իսկ 13 արձանագրությունները շինարարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերն են։ Նախորդ զեկույցով ընդհանուր արձանագրությունների թիվը եւս 30-ներ։ Հաշվետու ժամանակահատվածում պարոն Ավինյան, քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից իրականացվել է թվով 260 օբյեկտների այցելություն, որից 49 թեժ գծով, իսկ 211 օբյեկտի այցելությունները իրականացվել են ընթացիկ վերահսկողության շրջանակներում, հիմնականում 3-րդ եւ 4-րդ կատեգորիաների օբյեկտներում միջինում ունենք օրական 65 այցելություն, որի թիվը եւս աճելու է։ Նույն ժամանակահատվածում իրականացվել է թվով 8 քանդման աշխատանքներ, որից քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության, հասարակական կարգի պահպանության ծառայության եւ Նոր Նորք վարչական շրջանի աշտակազմի կողմից վերջինիս նախաձեռնությամբ իրականացվել է թվով 4 քանդման աշխատանքներ։ Երկուսը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում, վարչական շրջանի ղեկավարի աշտակազմի եւ քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության հետ համատեղ, մեկը Նորք Մարաշ վարչական շրջանում, վարչական շրջանի աշտակազմի կողմից եւ եւս մեկ
քանդման աշխատանքներ Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանում վարչական շրջանի աշտակազմի կողմից։ Այսքանը շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Ասատրյան, որոշակի արդեն իսկ արձագանքներից ելնելով կարգավորումների ճանապարհին ենք։ Ես կարծում եմ, մեզ պետք է հիմա անցնել հաջորդ փուլին, հսկողության խստացման, մասնավորապես հիմա մենք պետք է սկսենք նաև խստորեն իրականացնել փոշու հետ կապված խնդիրների հսկողությունը եւ ես իհարկե 100% վստահ չեմ, բայց ենթադրում եմ այդ փոշու ворսիչ ցանցերը պետք է որ պարտադիր պահանջ լինեն շինարարության համար եւ կարծում եմ այդ պահանջը պետք է սկսենք դնել ամենա ռիսկայիններից սկսած, այսինքն 4 կարգի ռիսկայնությունից սկսած, մինչև իսկ որ պարոն Գրիգորյան մեր իսկ շինարարներ, ովքեր որ, ասենք, օրը ցերեկով կարող է քար տաշեն եւ առանց որևէ ստանդարտ պահելու։ Ես կարծում եմ սա հաջորդ փուլի մեր, այսինքն այս շաբաթվանից սկսած մեր ուշադրության կենտրոնում այս խնդիրը պետք է լինի, որովհետեւ նաեւ Երևան քաղաքում օդի որակի, վատ որակի հարուցիչներից մեկը մեծ ծավալի փոշին է, որը գալիս է շինարարությունից։ Եվ հետևաբար վերահսկողությունը պետք է իրականացնենք մի փոքր ավելի խիստ։ Դուք, պարոն Ասատրյան, պարոն Գյուրջադյան, վարչական շրջանների ղեկավարները եւ այս շաբաթվանից սկսած մենք սկսում ենք հասկանալ փոշու հետ կապված ինչ ստանդարտներ ունենք ֆիքսած բոլորին սկսում ենք պարտադրել, որ այդ ստանդարտները պահեն։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, այսքանը։